Շնորհակալություն, հարգելի կառավարություն, նախորդ շաբաթ լրատվամիջոցներում լուրեր տարածվեցին, որ հայկական բեռնատարների համար Իրանը մաքսատուրքերի փոփոխությունը, դրույքաչափերի փոփոխությունը իրականացրել։ Որոշ լրատվամիջոցներ գրել էին, որ մաքսատուրքերը բարձացել են, որոշ լրատվամիջոցներ նշել էին, որ մաքսատուրքերը իջել են։ Խնդրում եմ պարզաբանել, թե ինչ է փոխվել այս հարցում։ Շնորհակալություն։ Հարցին կպատասխանի տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանը, համեցեք։ Բարևձեզ, շնորհակալություն հարցի համար։ Այդ նյութը սկսեց տարածվել մայիսի 10-11-ին, երբ որ Հայաստանում տեղի ունենում միջ կառավարական հայ-իրանական հանդիպումները և աշխատանքները, որից հետո մենք և այստեղ, և նաև հետագայումի մայիսի ընթացքում Իրան գործընկերների հետ խոսեցինք, երևույթը մոտավորապես հետևյալն է. Գոյություն ունի երկու կողմի սահմանված տուրքեր և իրանական բեռնատարների համար դեպի մուտքը Հայաստան և հակառակը հայկական բեռնատարների համար դեպի Իրան։ Եվ այդ արժեքը իրանական կողմը կիրառում է մոտ $240, հիմա իրենք առաջարկում են $240 դարձնել $120, բայց պայմանով, որ այսօր գոյություն ունեցող այդ չեզոք գոտում երկու բեռնատարներից իրար բեռներ փոխանցելը, բարձելը դադարեցվի և հայկական բեռնատարները անցնեն իրանական տարածք, գնան գործարաններ կամ պահեստավորման կետեր, որտեղից բարձ են։ Մյուս կողմից մենք ունենք հետևյալ պատկերը, հիմա այս ամբողջ ընթացքում երկու ուղղությամբ աշխատում ենք, մեկը ճանապարհային վճարի մասին է խոսքը, որը բավական ժամանակ կա և դեռ քննարկվում է կիրառելու հետ կապված, ինչպես նաև էկոնոմիկայի նախարարության մեր գործընկերները քննարկել են ընդհանրապես երկու երկրների միջև տուրքերը զրոյացնելու, իրար նկատմամբ այդ նման ֆինանսական միջոցներ չկիրառելու և ավելի ազատականացնելու, անելու բեռնաշրջանառությունը և այլն։ Այս ամբողջ քննարկումների ֆոնին, քանի որ այս նոր $120 հետ կապված միտքը կար, մենք խնդրել ենք իրանական գործընկերներին այժմ գործող կարգավորումներում ոչինչ չփոխել մոտավորապես մեկ ամիս, մինչև մենք վերջնականացնենք, տեսնենք, որ ուղղությամբ են գնում, քանի որ զուգահեռ այդ մյուս խոսակցությունները, քննարկումները կան, և ըստ դրա որոշում կայացնենք, հիմնականում սա։ Արձագանք պարոն Բագրատյան։ Շնորհակալություն պարոն Սանոսյան, մանրամասն բացատրելու համար։ Կարծում եմ, որ մաքսային դրույքաչափերի հավասարեցումը բոլոր երկրների երկկողմ հարաբերություններում առկա է, և դա միջազգայինորեն ընդունված պրակտիկա է։ Եվ եթե փոփոխություններ կան և երբանից պետք է լինի, խնդրում եմ կայքի միջոցով կամ հատուկ հայտարարության միջոցով տեղեկացնենք մեր բեռնատարների վարորդներին, որպեսզի թունդրումներ չլինեն և շահարկումներ չլինեն։ Շնորհակալություն։ Շատ լավ, անպայման, հիմա, քանի որ ժամանակ ենք խնդրել, այսպես ասած, բավական ակտիվ գործընկերների հետ աշխատում ենք, լուծումները կգտնենք, առաջարկենք իրանական կողմի գործընկերներին, աշխատանքներում ներգրաված է նաև Իրանում Հայաստանի դեսպանատունը և Հայաստանում Իրանի դեսպանատունը, աշխատում ենք և նորությունների դեպքում իհարկե կհայտնենք, որպեսզի մեր գործարարները կամ վարորդները տեղյակ լինեն։ Շնորհակալություն։